Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ։ Դեր Հիսուս Քրիստոսի սուրբ սիրով ողջունեմ ձեզ Դատևի վանքեն, Սունյաց աշխար, Օրտնյալ Դատևի վանքն է։ Յուրաքանչյուր հայ ուխտավոր այս վանքը երկյուղածությամբ պետք է այցելի։ Այստեղ մեծ սուրբեր է, որ ապրած են։ Այստեղ են բազմաթիվ ծարաներ, աստուծո ծարաներ, սպասարկած են հայ եկեղեցվո և այ ժողովրդին։ Ինչու համար Դատև։ Գպատմվի սիրելներ, որ Սուրբ Թադեոս Առաքյալ, երբ այս Հայաստան աշխարհ եկավ, իր աշակերտներն և Ստադիոս ինքալ եկավ և քարոզեց Սունյաց այս աշխարը, և այստեղ ողջագի զվեցավ, նահատակվեցավ։ Եվ Սուրբ Ասիգա գպատահի 118 թվականին Քրիստոսը յետք։ Եվ այստեղ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մադուր շինեց, բզդիկ եկեղեցի մը շինեց իր նահատակության վայրը։ Ահա վասիկ այս մադուր եկեղեցին սիրելներ, որ գտեսնեք, Սուրբ Եվստաթիոսի անունով գանքնված իր նահատակության վայրն է։ Գտեսնեք ամբողջ նույնիսկ գետինը թամբարաններ, քերեսմաններ, և Ստադիոս անունեն եկած գգարձվի ըլալ Դատև փարը, որտեվ Եվ Տատեյոս, Դատևոս փարն է։ Ահա գտեսնեք սիրելներ, գգարձվի եկած ըլալ Դատև փարը, հետևաբար ուրիշ վարգացներ ալ կանանշուշտ առասպելներ, գպատմվի, որ երբ որ մեծ վարբեդը, քանդակագործ մեծ վարբեդը, որ այս եկեղեցին սարկած է, երբ այլևս աշխատանքը ավարտած էր, վերեն կմպետի կողմեն վարը աշխատող իր պանվորներուն գսե, որ ինձ երկու հատ դախտակ վեր գրգեցեք, և ինք այդ դախտակները առնելով գսե Սուրբ Հոգի Դատև, Սուրբ Հոգին Դատև, Սուրբ Հոգին ինձի թև թողտա, և առասպելը գսե, որ Սուրբ Հոգին իսկապես իրեն թևեր գուտա թրջելու, և ինք թրջելով այս վանքը գգոչվի Դատև։ Սիրելներ, Դատևի վանքը պիտի տեսնենք, քանի մը եկեղեցիներ ունին, ասիգա մադուրն է, Սուրբ Աստվածածին եկեղեցի, Սուրբ Պետրոս, Բողոս Պետրոս եկեղեցին մայր տաճարն է, և նաև պիտի տեսնենք Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մադուրը։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մադուրը ամենեն հինն է, 9-րդ դարում սարքված է, 848 թվականին, իսկ այս եկեղեցին 906-ին է, որ օծված է, 896 թվականներուն սկսած է շինվիլ Բողոս Պետրոս մայր տաճարը, և վերջը սիրելներ, ապա 906-ին օծված է։ Այս վանքը եղած է Սունյաց եպիսկոպոսանիստ Գետրոնը, բազմաթիվ գրոնավորներ, մինչև 500 վանականներ այստեղ կմնային սիրելներ, 500 քյուղեր, շրջակա քյուղեր հարգադու էին վանքի, և հետևաբար վանքեն, վանքի բարիսներ են թուրս, նաև սիրելներ ցիթահանի դեղ գար այստեղը, այս վանական համալիրին մեջ, ցետ կպատրաստեին, զանազան պույսերը, որովհետև գիտեք, որ Հայաստանի մեջ ցիթաբդուղ չա ջիր, ուրեմն 14-րդ դարուն այստեղ բզդիկ ցիթահան կար, բայց 17-րդ դարուն է, որ այս կազմվածի, և հիմա այսպեսի ներսը ցույց կտամ, ցետ կպատրաստեին, յուղ կպատրաստեին, գդավադեն, կունչուեն, գանեպեն, և զանազան պույսեր են, ահա սիրելներ, ցիթահան,
ինչպես կտեսնեք սիրելներ, ասիկա բդդացնող քարն է, որ բդդման հանկույցը հիմնակարն է, այստեղ են գկաբեին ուրեմն չորիին, կուրագին և թարցնելով այստեղ գջզմվ էր, բայց եկեք ձեզի բզդիկ իր ֆիլմը ցույց տամ, որ քաղապար ունակ սիրելներ. Նախ որ գտեսնեք, որ գպովեին սիրելներ, ես իմ ացեզի ցույց կտամ այս բոլորին դեղը, տեսեք բոլոր փույսեր գավակեին և այսպես զանազան դեղեր դարբեր դակության աստիճանի, չերմաստիճանի տակ գպովեին փույսերը. Ինչպես կտեսնեք արդեն, ապա աղացքը ցույց տամ սիրելներ, տեսեք աղացն է և աղացի քարն է, հովված և մակրված հադիկները այստեղ գմանրացնեին, լծգանի ուժով գբդցնեին այսպես շուրջը, և տեսեք գրագարանը, ուր որ գպովեին նաև բոլոր, տեսեք սիրելներ, ես իմաց եզի ծույց միտետամ այս բոլորը, բայց վիդյոյի աչկով նայցեք, տեսեք իմա խույսը ինչպես կստանային, տեսեք այստեղ են գրագը գտնեին և վեր են խարգեին, տեսեք արդեն փոշի վերացված է, և ջզմելու մեքենան նայեցեք սիրելներ, թե ինչպես կջզմեին, այս բոլորը ներկայ են այստեղ, և որ կաք ձեր աչքով կտեսնեք, այս գործիքները մինչև այսօր գբահվին սիրելներ այստեղ, մյուսը եթե աղացքը սիրելներ գենթանիով գտարցվեր, այսիկա երեք հոգի դղամարտոցմով գտարցնեին և ցետը ուրեմն գջզմեին դաղտագով, տեսեք ինչպես էր գործիքը, ավասիկ այստեղ են գպրնեին և գլուրակ գտարցնեին, երկար դաղտակներ գտրվեին այստեղ, վրան ուրեմն քելարանը գտրվեր, որպեսի թարցվեր, գտեսնեք ինչ միջոցի թիմած են մեր հայրերը, և այսպիսով ծետը գատիլ գավակվեր, և գաբահովեր թե եգեղեցվո գանտեղներու ծետը, թե գյուղացներու կործազության համար ծետ, հետևաբար հսկա ցիտահանի վայր եղած է այստեղ, վանքի բարիսպեն ամիջապես դուրս, տեսեք սիրելներ, դա այստեղ հիմա փույսերը գտրվեին, ինչպես կտեսնեք բարգերու մեջ, կտեսնեք այստեղ գույժը, պիտի այդ ուրեմն սեղմող դախտակներով ջզմվի, և գաթիլ ցետը դուրս պիտի գա, այսօր մենք վարժված ենք մարկետները երթալու և պատրաստի ցետեր առնելու, բայց մարդիկ տեսեք այսպես ջնշելով, այս փույսերը գջնշվեին, և ջնշվելով հիմա ցետը տեսեք գաթիլ գույժի մեջ կգտեր, ավասիկ. Ընդհանուր քաղապար ունեցաք սիրելները, ավասիկ այդ գույժը, գտեսնեք գույժերեն մեկն է, մինչև այսօր բահված է փառք Աստծո, գործիքները սիրելիներ, ես իմացեցի մյուս գործիքներն էլ ցույց կտամ, այստեղ էր փուրը, որ գրագրանը գվարեր, և վերը խարգումը կգադարվեր, ինչպես կտեսնեք
Zanazan Dakutyan Astijani xargumner aystegh gadarveyin ais saneru mej aystegen al grak kavelts'ver yev nayev tsezi sirner ts'uts pidam ait yergar taghtaknerr irents original tsevov havasik desek gordzika vorov gtartsneyin desek ampogchutyan bahbanvats'e yev ais yergar taghtaknerr որով մինչև ծայր գժզմվեր եւ հավասիկ գուժերը տեսեք ցեթը գիչներ այստեղ էր եւ գավակեին գաթիրալ գաթիլ հացսի ներգայացուցի ցիտահանի այս բաժինը անցնին ցեզի ցույց տամ եգեգեցմու մյուս մարամասությունները սիրելներ եւ որ ջոբանուղի գնստիկ ջոբանուղին դագեն սորի մեջ կտեսնեք այս Դատեվի մեծ անամբատ համալիրը ու ճկնավորներ ապրած են եւ դատեվի վանքեն մինչեւ այստեղ դագեն քետնին դագեն ուրեմն անցք բացած են եւ մինչեւ ուրեմն այսօր այդ անցքը գտնվի եւ նաեւ այսօր ալքանի մը ճկնավոր հայրեր այդեղ գաբրին դատեվի ներկա վիճակն է 1931-ին դեսեք դատեվը ինչպես քարուքանդ եղավ ճշմարտաբար մեծ երկրաշարժի պատճառով դեսեք ամբողջությամբ Փլեցավ 1931 թվականին այսօր Փարք Աստծո վերագառուցված է եւ սկանչելի տեսք ունի հավասիկ սյունյաց լերները սիրելի այժմ ցեզի ցույց տամ վանքը նաեւ վանքը սիրելներ ծառայած է որպես պաշտպանության ուրեմն ամրոց այստեղ էր որ 1920 թվականին ուրեմն հայ հեղափոխական գազմություն ունեցավ եւ քարեքին նշտեն էր որ առաջնորդեց սպանակները եւ առանցին մարզ հրճագեցին 1921-ի ապրիլեն մինչեւ հուլիս վերջը ճշմարտաբար ինգավ ուրեմն սովետ միության իշխանության տակ ահավասիկ դատեվի հրաշալի Բողոս Պետրոս վանքը սիրելներ, որ 906 թվականին է, 906 թվականին օծված է, աղբյուրն է, 1875-ին է, որ սիրելներ այս աղբյուրը սարքված է, ես ձեզի բզդիկ մադուրները ցույց տամ, եւ ճիշտ վերևը գտնվի ամրոց Սուրբ Աստվածածին մադուրը, որ իր գառույցով 12-րդ դարու սկիզբն է, որ գազմավեցավ Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Հազանար 31-ի երկրաշարժներ չփլադագեր, բայց վերստին սիրելիներ գազմեցին եւ տեսեք հին ծիրակիրները։ Անուն հոր եւ որդվո Եվ օգնին սրբո ամեն։ Օ մայրիկ Սուրբ Աստվածածին, քո անունիդ նվիրված այս սուրբ մադրան մեջ ենք։ Ինչպես մանուկ Հիսուսը թուն քիրգդ քրգեցիր։ Եվ թուն ով Սուրբ Աստվածը մայր, հերովթեսի փարգուտենեն զինք ազատեցիր, որ չսպանվեր։ Այնպես էլ այսօր չար ուժեր մեր ասկին դեմ փարգացրեն։ Չարություն խորին, թուն ով աստված մայր, քիրգդ առ մեր ասկը, եւ մեզ պաշտպանե այս թող ու փոհեն, պաշտպանե մեր հայոց սպանակը, յուրաքանչյուր հայ զինվորը, որպեսզի ոչ մեկ վնաս իրենց չասնի, ինչպես մանուկ Հիսուսը կրկեցիր, այնպես էլ մեր զավակները կրկե, ով Սուրբ Աստվածածին, որպեսզի ապահով դուն վերադառնան իրենց մայրերուն, լսե մեր մայրերուն աղոթքը Սուրբ Աստվածածին, Ամեն։ Հավասիկ սիրելիներ, վերևեն ցեզի ցույց տամ դատեվի սկանչելի գեղեցկությունը, տեսեք սիրելիներ, դատեվը ունեցած է մեծ մատենատարան, ավելի քան 10,000 ծրագիր ունեցած է,
Տշպախտապան Լենգթիմուրը եւ Սելջուկ թուրքերու հարցագումներուն ընթացքին տշպախտապար սիրելներ մեր 10,000 ծրակիրները ամբողջությամբ քայքայված այրված են։ Այստեղ եղած է ինչպես ասի եպիսկոպոսանիստ բարիստներով, այստեղ եղած է մադենատրանիս 14-րդ հարուն, եղած է համալսարան Դաթևի համալսարանը եւ մեծ աստվածապան Սուրբ Գրիգոր Դաթևացին այստեղ է որ կործած է սիրելներ։ Եսեք Փերթի ուրեմն ամրոցները։ Այստեղ եղած է նաև բացի ցիտահանեն Սեղանադուն, Մարան, Խոհանոց եւ վանականերու համար բազմաթիվ սենյակներ։ Շատ մեծ է պատմությունը սիրելիներ Դաթևի վանքին, բայց վիդեոս եմ շատ ամփոփ ձևով ցեզի ներգեհեցնել, որպեսզի դեսնեք, թե ինչեր կատարված են հավասիկ այս մեկը նաև Դաթևի Սեղանադունն է, Փանալի երկաթե, Փանալի է սիրելներ, բնակ 1776-ին այստեղ սկանչելի խաչքարեր տրված են, վանականներ այստեղ ճաշած են, այստեղ ապրած են, 10-րդ թարու խաչքար է սիրելներ, երևակայեցեք, Սուրբ Բողոս Պետրոս եկեղեցին սիրելներ, Սմբատ Իշխանի եւ Շուշանիկ դիկնոջ ուրեմն օրդությամբ եղավ, Հովանես եպիսկոպոսը սարկեց այս եկեղեցին, սարկել տվավ, ասի զանգագն է, Սանազան վարագան սենյակներ ձեզ ցույց կտամ սիրելներ, եկեղեցի օթերներ, խաչքարեր, ես այս բոլորը ձեզի պարզապես նախաճաշակ կտամ այս բոլորին, բայց երբ կուքաք, տեսեք Սեղանադուն եղած է, վարագաներու, միապաներու, Դաթևացին է իր աշակերտներով, մեծ-մեծ գիտնականներ ելած են այստեղ են սիրելներ, նախքան պիտի թողեմ, որ Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին վերջավորության մտնեմ, շրջափակը ձեզի ներգայացնեմ, վանական համալիրը, մեր օրդնյալ հոգևոր հայրն է, հայր Միքայել, աստված օգնական հայր Միքայել, ձեր օրդությունը մեր աշխարհասփյուռ հայ ժողովրդին, օրդնյալ մնացեք, հայր Միքայելը մեր օրդնյալ հոգևոր գրոնավորներն է, եւ Դաթևի վանքի վանահայրը, այստեղը միապանական հայր սուրբի սենյակն է, սիրելները սկանչերի գարույց է, հզոր գարույց է, երևակայեցեք 10-րդ տար, այս մեկը սիրելներ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին է 848 թվականին սարկված, ինչպես գսեի, եւ այս թամբարանը գտեստեք ամբողջ պատերը, այս թամբարանը եղած է Դաթևացիի, Սուրբ Գրիգոր Դաթևացիի մադուր թամբարանը, հիմա անոր աջյուններ եկեղեցու մեջ ամփոփված են, բայց այս մեկ եղած է սիրելներ իր թամբարանը, ինչպես կտեսնեք, ավասիկ մտնենք, անուն հոր Եվ որդվո, եվ օգվույն սրբո, ամեն։ Սուրբ Գրիգոր Լուսավորչին նվիրված, ուրեմն մադուրն է սիրելներ, քանի որ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը այստեղ ինքն է, որ առաջին մադուրը կանգնած է, հետևաբար իր անունով մադուր կանգնված է, ահավասիկ,
Եկեք միասին երկենք Սուրբ Գրիգոր լուսավորչի նվիրված շարականը Էջ միածին։ Հեջ միածին ի հորե եւ լույս փառած ընդնմա ցայն քնչեցին սանտարամետ կանթնթոց Des yalız luis mets hayra bedin krikori bahat mertsen zutyam havadats yal arkayin yegayk shines uk surpes khoran luso kanzi ismadzakyats mez luis i hayastan ashkhar Թող դերը մեր Հայաստան աշխարհին իր լույսը ձագեցնե, այս խավարը հերացնե մեզ մե, սև մութ ամբերը հերանան, և Սուրբ Գրիգոր լուսավորչի հավատքի լույսը ձագի մեր բոլորին վրա։ Այժմ սիրելիներ, ձեզի ցույց տամ Քավազան կոչված ջոջվող սյունը, Քավազան ջոջվող այս սյունը սիրելիներ, 10-րդ դարու գործ է, և Քավազան կոչվի, որովհետև վարդապետական Քավազանի ձև ունի, և ինչպես վերը կտեսնեք, հայկական խաչն է, և Քավազանը, այս Քավազանը սիրելիներ ջոջվող է, ամեն անգամ որ թշնամիներ կմոտենային իրենց ցիերով և գշարժեին, գշարժեր երկիրը, այս սյունը կջոջվեր, կպատմվի, որ Լենգթիմուրը, երբ տեսավ այս ջոջվող Քավազանը, երկու հսկա ցուլեր բերավ և հաս շղթաներով գաբեց, որպեսզի ինացներ Քավազանը, բայց շղթաները գոդրվեցան և ցուլերը ծոր ինգան, և այս Քավազանը մնաց հզոր, այս Քավազանը նվիրված է Սուրբ Երրորդության, հետևաբար Սուրբ Երրորդության անունով է այս Քավազանը, ով Սուրբ Երրորդություն, քո ներգայությունդ և զորությունդ մեր աշխարհի մեջն է, և որքան թշնամիներ կան ասպադագեն, քո անունդ հզոր պիտի մնա դեր, և մեր երգիրը թում պիտի պաշտպանես ով ամենագարող, թող քո ջոջվող Քավազանդ թշնամիներու թեմ ջոջվի, իսկ մեր Հայոց աշխարհին զորություն, հույս և ամրություն բարգևե։ Ամեն։ Կտեսնեք սիրելիներ հին խաչկարերը, 10-րդ դարենը սկսյալ սքանչելի խաչկարեր եղած են այստեղ, յուրաքանչյուրում վրա արձնագրություններ կան, պետք է օրեր ժամեր դրամատրել, որպեսի այստեղ ներկա լանք սիրելիներ, այստեղ ինչպես կտեսնեք բարասենյակներ կան, միապանական խուցեր կան այստեղ սիրելիներ, մարանը, խոհանոցը, հսկա համալիր եղած է, ինչպես կսեի արդեն սիրելիներ, որ 500-ը ավելի միապաններ այստեղ ապրած են, այստեղ եպիսկոպոսի առաջնորդարանը եղած է այս ներսը, և հիմա ձեզի այստեղ են կուզեմ ցույց տալ սքանչելի ծորը, և Որոդան քեդի ցայնը լսեցեք, ներքևը Որոդան քեդն է սիրելիներ, ահա սքանչելի մեր Հայոց երգիրը, ատի ինչու չար թշնամիրեր միշտ աչք ունին մեր երգրին վրա, Աստված թող հերացնե մեր սահմաններին։ Սիրելիներ, որքան բդդիկ այս խուցերը, հավատքը, շունչքը, ներքևը շատ խորունգ ծոր է, պետք չէ զգուշության պետք է հետևիլ, որպեսի ոև մեկդ չենակ հավասիք սիրելիներ, տեսեք ինչ սքանչելի, Որոդան քեդի ցայնը և այդ դիմացը սիրելիներ, կտեսնեք վանքը, ներքևը, այնտեղ
տեսակ այստեղ։ Անբացատրելի զորություն է այս վանքը։ Սիրելիներ, ես կուզեմ ձեզ Սուրբ Բողոս եկեղեցինալ ցույց տալ։ Բողոս Պետրոս եկեղեցի։ Սունյաց եպիսկոպոսներու և նաև ուրեմն իշխաններու թամբարաններ կան, 5 հավիտի քարերն են այս մեկը սիրելներ, 5 հավիտը այստեղ եղած է, և այժմ ձեզ ցույց տամ Սուրբ եկեղեցին, Զանգագատունն է, Անուն Հոր և Օրդվո և Օգվույն Սրբո, ամեն։ Հավասիք 906 թվականի մեր Սուրբ եկեղեցին Հիսուսի առաքյալներ, Բողոս Պետրոս, Պետրոսը Հիսուսի 12 առաքյալներ են, և Բողոսը 13-րդ առաքյալ կկոչվի, որ թարցի եկավ և քրիստոնեություն դարածեց։ Մոմը վարության վայրն է, այդ ժամանակին 10-րդ տարուն մեծակույն եկեղեցին եղած է սիրելիներ, և իր բացման, ինչպես ասի, Սմբատ Իշխան և Շուշանիկ իր գինն է, որ եկեղեցին կառուցել տվին, և բացման ժամանակ նաև ուրեմն Աշոտ ներողություն Իշխանը և ուրեմն Շուշանիկ իր գինը, իսկ բացման ներկա եղավ նաև Սմբատ թագավորը, Հովանես Թրասխանագերցի Կաթողիկոսը, Աղվանից Իշխանը թագավորը, այստեղ կգտնվի Սուրբ Գրիգոր Նարեկացիի մադուր թամբարանը։ Անուն Հոր և Օրդվո և Օգվույն Սրբո, խոնարհին սիրելիներ, ձեր բոլորի անով Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցվո վերջին Սուրբ եղած է 15-րդ տարուն, երկու խոնարհին և երկու փառով ցեզի պատմեմ, ինք ծնած է Սուրբ Գրիգոր Դատևացին 1346 թվականին Վայոց սորի մեջ, և եղած է աշակերտը Հովանես Որոտնեցին, երբ 1371 թվականին Երուսաղեմ գերտան ուխտի Դատևացին իր ուսուցիչին հետ, վերադարձին զինք որպես կուսագրոն եկեղեցական մեծերատրը և ապա վարտաբետ, վերադարձին ժամանակ, և նաև գահաճորդե իր ուսուցիչին 1390 թվականին գուկա այստեղ Դատևի վանքը և Դատևի համալսարանը գիմն է, և գվաղճանի 1409 թվականին ինք եղած է սիրելիներ Ռապունաբետ, գոչված է Եգրորդ Լուսավորիչ, կրած է բազմաթիվ գիրքեր, ինչպես Գիրք Հարցմանցը, Ոսկեփորիգը, Ամարան և Ծմերան հադորները, և բազմաթիվ մեկրություններ, մեծ Սուրբ եղած է ինք, և մինչև 2015, երբ եկեղեցվո ուրեմն հայրերը, նահատակները, մեր 6 միլիոն նահատակները Սուրբ հրճագելը, Սուրբ Գրիգոր Դատևացին եղած է մեր հիշված վերջին Սուրբը, և առաքելոց սրբոցի մեջ, և որ Սուրբ Պատրաքի ընթացքին առաքյալները գիհիշվին, և բոլոր սուրբերը, Դատևացին գիհիշվի որպես վերջին Սուրբը։ Ով մեծ Սուրբ, կխոնարհիմ քո թիմացդ, դու մեր ուսուցիչն ես, երկրորդ լուսավորիչ եղար, մեր ազգը լուսավորելով խավարեն, կհաճեմ քեզի, ինչպես որ դու Ռապունաբետ ես, իմաստության համար բարեխոս է մեր դիրոջքով, որպեսի մեր գրոնավորները հոգևոր իմաստությամբ լեցվին, Սուրբ Հոգևով լեցվին, և մեր ժողովրդին անսագարդ նվիրումով ծարային, սրբությամբ ծարային, կհաճեմ քեզի, ով մեծ Սուրբ, ամեն։ Հավասիք սիրելիներ, ձեզի ներկայացուցի այս սքանչելի վանական համալիրը, Դատևի վանքը։
Սուրբ Աստվածածին մադուրը Գարելի չէ գշտանալ Դատևի վանք այցելելով Ատուր համար սիրելներ Ես ձեզի նախաճաշակը դվի Բայց դուք երբ անպայմանքակ Դատևի վանք Ժամեր անցկացեք Եվ աղոթեցեք Այժմ Այս կանով գպավարարվիմ Որպեսի սիրելներ բոլորիդ փոխարեն աղոթներս բարձացնեմ առ Աստված մեր հայրենիքի, մեր հայոց սպանակի, պետականության եւ մեր եկեղեցու հաստատման ու մեր ժողովրդի հավատքին համար։ Աստված ձեզ առատապես թողորտնե, բարի եւ օրհնյալ օր բոլորիդ։ Ամեն։